Հունիսի 8-ին ժամը 17-ին Այնթափ գյուղի բնակիչ 14-ամյա Հայկ Հարությունյանը դուրս է եկել տնից և չի վերադարձել։ Նույն օրը ընտանիքի անդամները դիմել են ոստիկանություն և հայտնել, որ Հայկը տարապում է աուտիզմով ու չի խոսում։ Տղային գտնելու համար ոստիկանության մասիսի բաժինը որոնողական աշխատանքներ սկսեց։ Հայկին գտնելու համար ոստիկանության խնդրանքով որոնողական աշխատանքներին միացան նաև արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ստորաբաժանումները։ Տասնչորսամյա Հայկ Հարությունյանի կորելու իսկ առաջին օրվանից արտակարգ իրավիճակների նախարարության հրկարար ծառայության ստորաբաժանումները ոստիկանության հետ համատեղ նախարար Հրաչյա Ռոստոմյանի հանձնարարությամբ իրականացնում են որոնողափրկարական աշխատանքներ։ Մեր կողմից ճշտվել է երեխայի վերջին անգամ գտնվելու վայրը և որոնողափրկարական աշխատանքները սկսել ենք իրականացնել Այնթափ համայնքի վարչական տարածքից ու շարունակվել է Շինգավիթ վարչական շրջանի, Նորագավիթ համայնքում, Նոր Խալբերդի ամառանոցներում ու Նոր Խալբերդի համայնքի վարչական տարածքում։ Որոնողափրկարական աշխատանքներ են իրականացվել նաև Արմավիրի մարզի Արագած համայնքի վարչական տարածքում։ Այստեղ իրականացվող աշխատանքներին տեղում ծանոթացել է նաև նախարարը և տվել նոր հանձնարարություններ։ Որոնողական աշխատանքներին միացել են նաև կամավորական խմբեր, որոնք տարբեր ուղություններով փնտրում են Հայկին։ Խմբերից մի քանի ուղությունների աշխատանքների համակարգողը Բայանդուր Պողոսյանն է։ Ասում է, Հայկին գտնելու համար գործակցում են ոստիկանության և արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների հետ։ Մենք գնացինք սկզբում Արագած, որովհետև այնտեղ էին որոնումները կատարվում։ Իմ Արագած գնալու օրը նախարարը եկավ, այնտեղ ճգնաժամային շտաբ կազմեցին, մոտավորապես 200 հոգի արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներ այդ որոնողական աշխատանքներին Արագած օդնում ու Արմավիրի մարզում մասնակցում էին, ու հիմա որ բանը էստեղ էլ մեզ ամեն ձևի աջակցություն են ցույց տվել ու նորմալ բավականին բարձր պրոֆեսիոնալիզմով աշխատել են, ոստիկանությունն էլ արտակարգ իրավիճակների նախարարությունն էլ այդ առումով իրենք շատ արագ հեռախոսազանգերին պատասխանում են, ուղղակի կապի գծեր են տվել մեզ։ Հայկին գտնելու համար արդեն 8 օր շուրջօրյա որոնողական աշխատանքներ են իրականացվում։ Մեկ գերատեսչության ռեսուրսները բավարար չեն ընդլայնված որոնողական աշխատանքների համար, այդ պատճառով ոստիկանությանը միացել են նաև փրկարարները, ասում է Բայանդուրը։ Իրավական տեսանկյունից, քանի որ մարդու կորելը չի համարվում արտակարգ իրավիճակ, ինքը արտակարգ իրավիճակների նախարարության լիազորության տակ չի ընկնում, ինքը ընկնում է ոստիկանության լիազորությունների տակ, բայց ոստիկանությունն էլ ինքը համապատասխան ռեսուրսներ չունի, որպեսզի նման որոնողական փրկարարական աշխատանքներ անցկացնի։ Ոստիկանությունն էլ չի կարա, էլի ասենք իրանք հիմնականում ասենք տենց քաղաքային տարածքում հանցագործությունների դեմ պայքարով են զբաղվում մասսայական անկարգություններով, իրանք չեն կարա գնան, ասենք մտնեն այնտեղ անտառներով, թփերի տակ, ասենք ուղղաթիռներով, բաներով, ասենք օրինակ ԱԻՆ-ը դիմել էր պաշտպանության նախարարությանը, եթե ճիշտ եմ հիշում, նախարարներ դիմել, պաշտպանության նախարարությունը ուղղաթիռներ էր տրամադրել, որ նայեք Այնթափի ու Խարբերդի վրայով անդադ այդ ուղղաթիռները թռնում են, փորձում են այդ դաշտերը բանան են, դիտարկեն։ Որոնողական խմբերի հետ կապ հաստատելով Հայկ Հարությունյանին փնտրում է նաև հարազատ եղբայրը, Գոռը։ Մենք փորձում ենք տարածք առ տարածք բոլոր տարածքները սրբելով անցնել։ Վերջին անգամ իրեն տեսել են Արագածում, Արագածից հետո ինչ որ մեկը, ու այդ տարածքները բոլորը սրբելով իջել ենք հիմա տվյալային գաղափար ունենք, թե որ հատվածում կարող լինի։ Տեղեկությունը, որ տարածվեց ու քննարկվեց սոցիալական ցանցերում, թե համապատասխան գերատեսչությունների զգուշացնելուց հետո Հայկի ընտանիքի անդամները միտումնավոր լվացել են նրա շորերը, ինչի հետևանքով դժվարություն է առաջացել կինոլոգների համար, չի համապատասխանում իրականությանը, ասաց Գոռը։ Մեր տանը հիմնականում տան կոնստրուկցիան ենցա, որ խոնավություն է, տարուները շատ մոտիկ են, տանը խոնավություն է։ Ծնողներս այդ հագուստը չեն լվացել, ծնողներս այդ հագուստը կարախել են, որ այդ խոնավության հետո դուրս գա։ Սեփական տներից մինչև բազմաբնակարան շենքերի բակեր, այգիներ ու ամայի տարածքներ, փրկարարները Հայկին գտնելու համար ոստիկանների հետ մանրակրկիտ որոնողական աշխատանքներ են իրականացնում հնարավոր բոլոր վայրերում։ Բագրատ Դանիելյանը վստահեցնում է, որոնողական աշխատանքները չեն դադարեցվել։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության կողմից որոնողափրկարական աշխատանքների ընթացքում օգտագործվել են դրոններ, նաև մասնակցել են փրկարար ծառայության կինոլոգները։ Վստահեցնում եմ, որ այս պահին էլ աշխատանքները շարունակվում են և անձամբ նախարարի հսկողության տակ են։
Մեր առաջ խնդիրը դրված ժամը առաջ հայտնաբերել երեխային եւ հանձնել նրա ընտանիքին։ Հայկի հակին եղել է կանաչ շապիկ, տնից դուրս է եկել առանց կոշիկի, ոտաբոբիկ, մազերը կարճ են, եղբայրը եւ որոնող գերատեսչությունների ներկայացուցիչները խնդրում են հայկին տեսնելու դեպքում հիշել, որ նա աուտիկ է եւ նրա նկատմամբ շատ զգույշ մոտեցում ու վերաբերմունք ցուցաբերել։ Հայկին դիպչելուց եւ մոտ գնալուց անգամ նրա վարքագիծը կարող է անվերահսկելի լինել, ասում է նրա եղբայրը։ Հայկ Հարությունյանին որոնողները խնդրում են նաեւ նրան որևէ տեղ տեսնելու դեպքում անմիջապես զանգահարել 102 կամ 911 ծառայություն։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։